Ինչպես է գնահատում Գևորգ Պապոյանի աշխատանքը։ Գևորգ Պապոյանը ով է։ Էկոնոմիկայի նախարարը։ Ահա։ Կարծես ված չի։ Ինչ փոփոխություններ եք տեսնում։ Ես ինչ տեսնեմ, աչիկ ջան։ Ես այդ բնակավարն չեմ։ Զանաթ ջան, չգիտեմ։ Ես ճիշտ ասած, այս կառավարությունը որ կա, ես Նիկոլից բռնցրած այդ դավաճանից ոչ մեկին չեմ ընդունում եւ չեմ էլ իմանում ովքեր են իրանք։ Ընդհանրապես, իրանք ինչ չեն հետաքրքրում, դա ոնց են ասում, թուրք-ադրբեջանական կառավարությունն է։ Դրանք իմ համար զրո։ Տեղյակ չեմ ես։ Ես չեմ ճանաչում Գևորգ։ Էկոնոմիկայի նախարարն է։ Ես տեղյակ չեմ։ Բայց ինչ են տեսել, որ ինչ են գնահատեմ կամ չեմ ճանաչում կներեք։ Չեմ ճանաչում։ Ես չգիտեմ, ես չեմ կարող գնահատեմ, ես էկոնոմիստ չեմ։ Որևէ փոփոխություն տեսնում եք, բայց ինչի՞։ Իր աշխատանքի մեջ, չգիտեմ, հանդիպումներ։ Ինչքան ժամանակ է, շատ կար ժամանակ է անցել, չի կարելի դից արագ միանգամից պահանջել, որ նահագին բան ունի։ Ես չգիտեմ էլ ինքը մասնագիտե թե ոչ։ Չեմ ճանաչում։ Էկոնոմիկայի նախարարը։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ էլ ով։ Էկոնոմիկայի նախարարն է։ Օ, դրոնց անունը մի կա։ Ինչպես է գնահատում Գևորգ Պապոյանի աշխատանքը։ Շատ վատ։ Ինչու՞։ Որտեղ մեր հիմնարկը իր թեթև ձեռքով լուծարվեց։ Ո՞րն է ձեր հիմնարկը։ Նորամուծության և ձեռներեցության ազգային կենտրոնը, գիտատեխնիկական գրադարանն էլ հետը, իր 22 միլիոն փաստաթղթային ֆոնդերով։ Այդ դրա համար ասում եմ, շատ վատ եմ գնահատում։